Քանի որ մենք ենք սկսել, սկիզբը մեկնարկ ստեղից է տրվել, ես կարծում եմ հենց դրա հետ կապված է, որ նման հարցադրումը արել։ Նիկոլ Փաշինյանի ծննդավարի հետ կապված մենք ոչ մի գործողություն կապված չի իր ծննդավարի հետ կապված։ Ուղղակի մենք ստեղ ենք ծնվել, մեր ծննդավայրի հետ կապված։ Այդ հարցը Իջևանցին, այսպես հարց ձևակերպել, որովհետև Իջևանից մեկնարկեց երթը։ Ոչ միայն Իջևան, այլ ամբողջ հայը ազգը պետք է ոտքի կանգնի։ Ոչ մեկիս համար գաղտնիք չէ, որ այսօր մեր երկիրը գտնվում է շատ ծայրահեղ վիճակում և շատ լուրջ խնդիրների առջև է կանգնած։ Եվ մեր բոլորիս պարտքն է, որպեսզի օգնենք այս վիճակից հանելու համար։ Դե բնականաբար ամբողջ հայ ազգին համախմբել է մեկ բան, որը մենք ժառանգել ենք մեր պապերից, դա Հայաստանի Հանրապետության դրոշն է։ Եվ մենք պարտավոր ենք կյանքի գնով բարձր պահել այդ դրոշի արժանապատվությունը։ Հայ ազգը նվաստանալու, նվաստացած լինելու իրավունք չունի։ Եվ մենք պարտավոր ենք բոլորս մեր ամբողջ ներուժը ներդնենք, որպեսզի երկիրը այս վիճակից ազատվի։ Իսկ այդ ամեն ինչը իմ կարծիքով իշխանափոխությունն է։ Ստեղ կուսակցական կռիվ չէ, ոչ թե իշխանության կռիվ է։ Ստեղ մենք ունենք մեկ նպատակ, որպեսզի չթողենք թուրքը տիրի մեր հողին։ Եվ դրա համար անելու ենք ամեն ինչ, ինչ հնարավոր է։ Եվ կոչ եմ անում բոլոր մեր գաղափարակից ընկերներին, միացեք մեր շարժմանը, որովհետև մեր նպատակները ազնիվ են, հատկապես մեր զոհված քույրերի և եղբայրների երազանքը եղել է մեկ բան՝ ունենալ հզոր հայրենիք և ուժեղ Հայաստան։ Եվ մենք պարտավոր ենք կառուցենք այդ Հայաստանը։ Այս ընթացքում բազմաթիվ զանգեր ստացա, որը նաև ոգևորիչ էր։ Մարդիկ նոր են տեղեկանում, որ այսպիսի շարժում է սկսվել Իջևան քաղաքից, և իրենց պատրաստակամությունը հայտնեցին, որ ընթացքում կմիանան մեր։ Ու ինձ համար զարմանալին նաև այն էր, որ Նիկոլի բարեկամներից էին որոշ մարդիկ, ու ինձ էին հարցնում, երբ ենք ազատվելու այդ դավաճանից։